Այսօր ամուսնանում է երիտասարդ դերասանուհի Մարիա Ենոքյանը։ Օրնության արարողությունը տեղի է ունեցել Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցում, իսկ հարսանեկան արարողությունը այս պահին տեղի է ունենում Արմենիա Մարիոթ հյուրանոցում։ Դերասանուհին ծնվել է 1997 թվականին նոյեմբերի 27-ին Երևանում։ Մաշան ու Արշավիր Գրիգորյանը երկար տարիներ ընկերություն են արել։ Մաշան հեռուստադիտողներին հայտնի է մի շարք հեռուստանախագծերից, դե իսկ Արշավիրը Compass Band-ի կազմում է, որը 2012 թվականին Հայաստանը ներկայացրեց մանկական Եվրատեսիլին և զբաղեցրեց 3-րդ տեղը։ 3 տարի ընկերություն անելուց հետո Սուրբ Սարգսի կապակցությամբ Մաշան համաձայնեց առաջին անգամ խոսել իրենց հարաբերությունների մասին։ Զույգը ծանոթացել է մանկական Եվրատեսիլի նախընտրական փուլի շրջանակներում, նրանց պատանեկան սերն իրենց հետ մեծացել է Մաշայի խոսքով ավելի ամրացել։ Տևական ժամանակ զույգը չէր խոսում հարաբերությունների մասին, քանի որ ծնողները տեղյակ չէին, Մաշան նշեց, որ այլևս չկա այդ խնդիրը, մայրիկիս, տատիկիս ամեն ինչ պատմում եմ, կարծում եմ ընտանիքի անդամների հետ պետք է անկեղծ լինել և պատմել այն ինչ կատարվում է քո ներսում։ Վերջը տարան Մաշս։ Այս։